Բոլորը խոսում են արհեստական բանականության ոսկե տենդի մասին։ Մենք խոսում ենք չիպերից, ծրագրային մոդելներից, խոսում ենք Nvidia-ից։ Ի դեպ, ներդրողի օրագրի երկրորդ թողարկումը հենց այդ տենդի մասին է։ Բայց կա մի հսկայական անտեսված խնդիր, որի մասին գրեթե ոչ ոք չի բարձրաձայնում։ AI-ը քաղցած է, շատ քաղցած։ Google-ի ստանդարտ որոնումը շատ քիչ էլեկտրաէներգիա է ծախսում, իսկ ChatGPT-ի մեկ հարցումը ծախսում է գրեթե 10 անգամ ավելի շատ։ Հիմա պատկերացրեք միլիոնավոր մարդիկ դա անում են ամեն վայրկյան։ Պատկերացրեք AI ագենտներին, որոնք աշխատում են 24/7 ռեժիմով։ Մենք այլևս կանգնած չենք միայն չիպերի դեֆիցիտի առաջ, մենք կանգնած ենք էլեկտրաէներգիայի դեֆիցիտի առաջ։ Գործող էլեկտրացանցը այսօրվա վիճակով չի կարող դիմանալ այն ծանրաբեռնվածությանը, որը սպասվում է առաջիկա տասնամյակում։ Բարի գալուստ ներդրողի օրագիր։ Այսօր մենք նայելու ենք այն վառելիքին, որն աշխատեցնում է տեխնոլոգիական բումը։ Մենք խոսելու ենք էներգետիկ սուպերցիկլի, միջուկային ռենեսանսի եւ այն մասին, թե ինչու է սա պատմական շանս Հայաստանի համար։ Մինչ բուն թեմային անցնելը հիշեցնեմ, որ ես ֆինանսական խորհրդատու չեմ, սա պարզապես իմ փորձն ու կարծիքն է, միշտ կատարեք ձեր սեփական ուսումնասիրությունները, մինչև ներդրում կատարելը։ Որտեղից է գալիս այս հսկայական պահանջարկը։ Մի քանի գործոն։ Առաջին՝ տվյալների կենտրոնների բումը։ Տեխնոլոգիական ընկերությունների տնօրենները բացեբաց հայտարարում են, որ իրենց ամենամեծ խոչընդոտը էներգիայի հասանելիությունն է, ոչ թե չիպերը։ Նրանց պետք են գիգավատ հզորություններ եւ շատ արագ։ Երկրորդը՝ ամեն ինչի էլեկտրաֆիկացումը, օրինակ մեքենաների։ Միլիոնավոր էլեկտրոմոբիլներ հայտնվում են ճանապարհներին, որոնք պետք է լիցքավորվեն առանց այն էլ ծանրաբեռնված ցանցից։ Երրորդը՝ ռոբոտաշինություն։ Արտադրությունը վերադառնում է զարգացած երկրներ լի ռոբոտներով, որոնց էներգիա է պետք։ Մենք փորձում ենք կառավարել 21-րդ դարի AI տնտեսությունը 20-րդ դարի հին էլեկտրացանցերով։ Մեզ էներգիա է պետք հենց հիմա։ Տվյալների կենտրոններին անհրաժեշտ է բազային հզորություն, որն աշխատում է 24/7 ռեժիմով։ Արևն ու քամին հիանալի են եւ այս ոլորտի հսկաները, ինչպիսին է Brookfield Renewable-ը օրինակ, կամ ամբողջ ոլորտը ներկայացնող ETF-ները, ինչպիսին ICLN-ը, կենսական նշանակություն ունեն։ Բայց քանի որ արևը միշտ չէ, որ շողում է, մենք տեսնում ենք բնական գազի վերածնունդ։ Գործող կոմունալ ընկերությունները, որոնք ունեն հուսալի հզորություններ, օրինակ Constellation Energy-ն, հանկարծակի շատ արժեքավոր են դառնում, քանի որ տեխնոլոգիական ընկերությունները ցանկանում են գնել այդ հուսալի էներգիան անմիջապես նրանցից։ Բայց եթե մենք ուզում ենք մասշտաբային, հուսալի եւ առանց ածխածնի բազային էներգիա, իրականում կա միայն մեկ ճանապարհ՝ միջուկային էներգիա։ Մենք մտնում ենք միջուկային ռենեսանսի դարաշրջան։ Նախքան ռեակտորների հասնելը մենք պետք է արդիականացնենք հենց էլեկտրացանցը, որպեսզի այն դիմանա այդ հզորությանը։ Սրանից շահում են արդյունաբերական ինժեներական հսկաները, ինչպիսին է GE Vernova-ն, որոնք կառուցում են տուրբիններ եւ ցանցային սարքավորումներ ամեն ինչ արդիականացնելու համար։ GE Vernova-ն ի դեպ General Electric-ի էներգետիկ բիզնեսն է, որը մայր ընկերությունից անջատվել է անցյալ տարի։ Խոսենք փոքր մոդուլային ռեակտորների կամ SMR-ների մասին։ Հսկայական, պատվերով կառուցված կայանների փոխարեն SMR-ները գործարանային արտադրության ավելի փոքր ռեակտորներ են։ Այստեղ ներգրավված են հին խաղացողներ, օրինակ բրիտանական ինժեներական հսկա Rolls-Royce-ը, որը կիրառում է իր փորձը SMR-ների զարգացման մեջ։ Եվ կան նորարարներ, օրինակ NuScale Power ընկերությունը, որը դիզայնի հաստատման վաղ առաջատարներից էր։ Եվ կան մեծ աղմուկ հանած նորեկներ, ինչպիսին է Oklon, որին աջակցում է OpenAI-ի Sam Altman-ը։ Նրանք մրցում են այս փոքր կայանները կոմերցիոն դարձնելու համար, որպեսզի ուղղակիորեն սնուցեն տվյալների կենտրոնները։ Եվ վերջապես Fusion-ը կամ ջերմամիջուկային էներգիան։ Մեծ տեխնոլոգիական ընկերությունները, ինչպիսիք են Microsoft-ը, Google-ը եւ Amazon-ը, միլիարդներ են լցնում մասնավոր Fusion ընկերությունների մեջ, քանի որ գիտեն, որ AGI-ին կամ ընդհանուր արհեստական բանականությանը անհրաժեշտ է անսահմանափակ էներգիա։ Դա դեռ հեռու է, բայց այնտեղ հոսող գումարները իրական են։ Օրինակ, անցած շաբաթ Թրամփի սոցիալական ցանցի ընկերությունը DJT-ն հայտարարեց ջերմամիջուկային էներգիայով զբաղվող TAE Technologies-ի հետ միաձուլման մասին։ Խոսենք մի շատ հետաքրքիր տնտեսական հայեցակարգից, որը կոչվում է էներգիայի պրոքսի արտահանում կամ անուղղակի արտահանում։ Տեսեք, էլեկտրաէներգիան հեռու տարածություններ տեղափոխելը թանկ է եւ անարդյունավետ։ Դրա փոխարեն ընկերությունները հիմա կառուցում են տվյալների կենտրոններ հենց այն երկրներում,
որտեղ կա էժան և հասանելի էներգիա։ Նրանք չեն արտահանում հոսանքը, նրանք տեղում օգտագործում են այդ հոսանքը AI մոդելներ վարժեցնելու համար և արտահանում են վերջնական պրոդուկտը՝ արհեստական բանականություն։ Եվ այստեղ Հայաստանը հայտնվում է շատ շահեկան դիրքում։ Ինչու՞։ Մենք ունենք 3 կարևոր առավելություն։ Առաջինը միջուկային բազան է։ Մեծամորի ատոմակայանը ապահովում է կայուն բազային հզորություն և խոսակցություններ կան ամերիկյան փոքր մոդուլային ռեակտորների կամ SMR-ներ տեղադրելու մասին։ Երկրորդը արևային պոտենցիալն է։ Մենք ունենք հսկայական արևային ռեսուրս և արդեն իսկ էներգիայի արտադրության հավելուրց տարվա որոշակի ժամանակահատվածներում։ Եվ վերջապես տեղական փորձ։ Մենք արդեն տեսնում ենք տեղական ընկերություններ, որոնք հիանալի կերպով կառուցում են արևային կայաններ և EV կամ էլեկտրամեքենաների լիցքավորման ցանցեր, ստեղծելով անհրաժեշտ ենթակառուցվածքային հիմք։ Սա պարզապես տեսություն չէ։ Վերջերս հայտնի դարձավ, որ Nvidia-ն համագործակցում է Firebird AI-ի հետ Հայաստանում կառուցելու մոտ $500 միլիոն արժողությամբ 100 մեգավատ հզորությամբ գերժամանակակից տվյալների կենտրոն։ Իրականում սա երևի ոչ այնքան համագործակցություն է, որքան Firebird-ն ուղղակի գնում է Nvidia-ի արագացուցիչները և կառուցում տվյալների կենտրոն, մանրամասներին ծանոթ չեմ։ Սա հենց այդ էներգիայի պրոքսի արտահանման դասական օրինակն է։ Մենք մեր էներգիան վերածում ենք բարձր տեխնոլոգիական արտադրանքի։ Սա գլոբալ տենդենց է, որը գալիս է մեր դուռը։ Իհարկե, կան նաև խենթ գաղափարներ։ Էներգետիկ ճգնաժամը ստիպում է ընկերություններին, օրինակ StarCloud-ին, մտածել տվյալների կենտրոնները տիեզերք ուղարկելու մասին։ Այնտեղ պետք չէ երկրային էլեկտրացանց, իսկ տիեզերքի սառնությունը լուծում է հովացման հսկայական խնդիրը։ Այսպիսով, որպես ներդրողներ ինչպես մենք կարող ենք օգտվել սրանից։ Դա բարդ է, քանի որ կան բազմաթիվ շերտեր։ Փորձենք պարզեցնել և բաժանել երկու շերտի։ Առաջին շերտը վառելիքն է, կամ ուրան արդյունահանողները։ Եթե միջուկային էներգիայի պահանջարկը մեծանում է, նրանց վառելիք է պետք։ Այստեղ գլխավոր հսկան Կամեկոն է։ Նրանք ուրանի աշխարհի ամենախոշոր արտադրողներից են։ Եթե հավատում եք միջուկային ապագային, պետք է հավատաք ուրանին։ Երկրորդ շերտը կառուցողներն ու տեխնոլոգիաներն են։ Սրանք SMR կամ փոքր մոդուլային ռեակտորներ արտադրող ընկերություններն են, ինչպիսիք են Oklon կամ NuScale, կամ ինժեներական հսկաները Rolls-Royce-ը կամ GE Vernova-ն։ Բարձր եկամտաբերություն, բայց ավելի բարձր տեխնոլոգիական ռիսկ։ Անկեղծ ասած, հիմա շատ դժվար է կռահել, թե SMR ընկերություններից որն է հաղթելու։ Շատ ներդրողների համար ETF-ների միջոցով ամբողջ տենդենսի վրա խաղադրույք կատարելն ավելի անվտանգ է։ Եթե ցանկանում եք լայն ընդգրկում ամբողջ միջուկային արդյունաբերությունում, կոմունալ ծառայություններ, կառուցողներ և որոշ հանքարդյունաբերողներ, նայեք այնպիսի ETF-ների, ինչպիսիք են Vanek Uranium Plus Nuclear Energy ETF-ը կամ NLR, կամ Global X Uranium ETF կամ URA։ Եթե ցանկանում եք ավելի ուղիղ խաղադրույք կատարել զուտ ուրան վառելիքի գնի և հանքարդյունաբերողների վրա, կա Sprott Uranium Miners ETF կամ URNM-ը, կամ դրա կրտսեր տարբերակը URNJ, որն ավելի բարձր տատանումներ ունի։ Սրանք պարզապես օրինակներ են, թե ինչ կա շուկայում և հաստատ գնելու խորհուրդ չեն։ Կատարեք ձեր սեփական ուսումնասիրությունը, քանի որ այս ոլորտը կարող է շատ անկայուն լինել։ Օգտագործելով ETF-ներ դուք ստիպված չեք գուշակել, թե ռեակտորի որ դիզայնն է հաղթելու։ Դուք պարզապես խաղադրույք եք կատարում այն անխուսափելի փաստի վրա, որ աշխարհում ավելի շատ էներգիա է պետք։ Արհեստական բանականության և էներգետիկայի հատման կետը մեր կյանքի ամենակարևոր մակրո տենդենսներից է։ Եվ ինչպես տեսնում եք Nvidia-ի օրինակով, Հայաստանը կարող է այս խաղի կարևոր մասնակիցը դառնալ։ Գրեք մեկնաբանություններում, ինչ եք մտածում Հայաստանում նման մեծ տվյալների կենտրոնների կառուցման մասին։ Իսկ իմ ամենաառաջին թողարկումը, որը ամենաանվորակն էր տեսանյութի, ձայնի և պատրաստվածության առումով, հավանաբար ամենակարևորն է սկսնակ ներդրողների համար, քանի որ պատմում է ETF-ներից, ինդեքսներից և թե ինչպես ծախսերի միջինացման միջոցով ներդրում կատարել տատանվող շուկայում, այնպես որ անպայման դիտեք, եթե ժամանակ ունեք։ Այսօր այսքանը, հաջողություն։